Հրապարակը գրում է շարունակվում է Երևանի նախկին քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի յուրայինների հերացումը, քաղաքապետարանից ազատման դիմում է ներկայացրել գնումների վարչության պետը, ում քաղաքապետարանում ընդունում էին իբրև ոլորտի պրոֆեսիոնալ, նախկին քաղաքապետի հրաժարականից հետո բանակցում էին, որ չհեռանա։ Անգամ տեղեկություններ կային, որ հրաժարականի օրը գրել է դիմումը, սակայն չեն մակագրել։ Հրաժարականի օրը դիմում են գրել նաև մետրոպոլիտենի տնօրենների խորհրդի նախագահը, աշխատակազմի գլխավոր Քարտուղար, ով չարաշահումների քրեական գործով է անցնում, և քաղաքաշինության ու հողի վերահսկողության վարչության պետը։ Փաստորեն իրականում Հրաչյա Սարգսյանը քաղաքապետարանում այնքան էլ անգլիական թագուհու վիճակ չի ունեցել, մեծ թիմ է ձևավորել, որն այսօր իր հետևից հեռանում է կամ հեռացնում են, նկատում է Թերթը։ Պոլիտիկայի մգրում է ՔՊ խմբակցության պատգամավոր առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի անվան հետ կապվող աղմկոտ քրեական գործից, Երևանի քաղաքապետ Գևորգ Սիմոնյանի կալանավորումից հետո իշխող թիմը մարշալույսները խաղաղ չեն։ ՔՊ-ում լավ հասկանում են, որ իրենց բոլորի անվան հետ կարող են կապվել քրեական գործեր, բոլորն այս ընթացքում ֆինանսական առաջընթաց են ունեցել, և այդքան էլ օրինական ճանապարհով չի եղել դա։ Թորոսյանի պաշտոնավարման ժամանակահատվածին առնչվող քրեական գործի չհարուցման մասով մամուլը գրեց, որ նախկին նախարարը ինչ որ գրագրություններ ունի, փաստեր կարող է հրապարակել, եթե Փաշինյանը իրեն ևս տանի կալանավորման։ Ըստ մամուլի, հենց այս հանգամանքն է Թորոսյանի միակ երաշխիքը։ Մամուլը նաև քաղաքապետ Հայկ Մարությանին առնչվող քրեական գործի սառեցման մասով գրեց, այն չի հասնում նախկին քաղաքապետի կալանավորմանը, քանի որ Փաշինյանը մտավախություն ունի, որ Մարությանի մոտ եղած իրեն առնչվող հնարավոր փաստերը կարող են հրապարակել։ Իշխող թիմում լավ հասկանում են, Փաշինյանին կարող են կառավարելի պահել, եթե նրա դեմ գործունեության մութ էջերի մասով փաստեր, ձայնագրություններ ու տեսագրություններ ունենան։ Պոլիտիկայի մտահեգություն ունի, որ ԿՊ-ականներից մեկը վերջերս ծանոթի միջոցով գաղտնի ձայնագրող տեսագրող սարք է բերել, գրիչի տեսքով իշխանական թիմի աղբյուրը փոխանցում է, նման մարդիկ քիչ չեն, իշխող թիմի շատ անդամներ հետաքրքրություն են ցուցաբերել գրիչի, կրակայրիչի, կախազարդի տեսք ունեցող գաղտնի տեսաձայնագրող սարքերի նկատմամբ։ Այդ մարդիկ նման գաղտնի սարքեր անցկացնում են այն հանդիպումների վայր, որտեղ արգելում են ներկայանալ հեռախոսով ու փաստեր են հավաքում Փաշինյանի փակ հանդիպումների ընթացքում խոսակցություններից, որ հետագայում կարողանան պաշտպանվել դրանցով, նկատում է Կայքը։ Ժողովուրդն էլ տեղեկություններ ունի, որ ԿՊ-ական պատգամավորները վերջերս խիստ նկատողություն են ստացել ֆրակցիայի ղեկավարության կողմից խմբակցության նիստերին չմասնակցելու համար։ Պահանջվել է այսուհետ առանց որևէ պատճառաբանության գալ բոլոր քննարկումներին։ Հատկապես վերջին օրերին Կոնջորյանն ու Քարտուղար Հովանիսյանը պատգամավորներին իրենց վերահսկողության տակ պահելու հրահանգ տալու համար շաբաթը մի քանի անգամ նիստեր են հրավիրում, բայց ոչ բոլորն են ներկա գտնվում։ Փոխարենը վայելելով պատգամավորական ազատությունը, հարցազրույցներ են տալիս շփվում լրագրողների հետ Կոնջորյանն ու Հովանիսյանը, վերջերս խոսակցություն են ունեցել ԿՊ-ականների հետ, ասել, որ վիճակը իսկապես լուրջ է, կարելի է ասել, ԿՊ-ում տեշտհոդիկի մեթոդներն են գործում, պատգամավորները առանց խմբակցության ղեկավարության կարծիք հայտնելու իրավունք չունեն։ Ժողովրդի տեղեկություններով Արցախում այս օրերին գերակտիվացել է Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը, նա պարբերաբար հանդիպումներ է ունենում Արցախի տարբեր ուժերի հասարակության հետ։ Քաղաքական շատ ուժեր չեն ցանկանում նրա հետ հանդիպել, քանի որ Արցախում վերջինս համարվում է Փաշինյանի մարդը։ Վերջերս անգամ դպրոցներից մեկում միջադեպ է եղել Բաբայանը գնացել է ուսուցիչների հետ հանդիպելու, կտրուկ մերժում է ստացել։ Արցախցիների մոտ տպավորություն է, որ Բաբայանը ընտրությունների է նախապատրաստվում, իր համար ընտրազանգված է փորձում հավաքել։ Թե ինչու է նա ընտրությունների հույսեր փայփայում, հասկանալի չէ, բայց այն, որ վերջինս հատկապես պատերազմից հետո անցանկալի անձ է Արցախում, փաստ է գրում է Թերթը։ Փաստն էլ գրում է ԿԳՄՍ նախարարությունը, հայտարարել է մրցույթ պատմամշակութային արգելոց թանգարաններ և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՈԱԿ-ի տնօրենի Թափուր Պաշտոնի համար մրցույթի թեստավորման փուլն անցկացվելու է 23 թվականի մարտի 18-ին։
հարցազրույցի փուլը 31-ին։ Այս պահակի մասին թերթգրել էր, որ այն ՇՊ-ի կարգավիճակով ղեկավարում է Արմեն Հովանիսյանը, որը ըստ օդում կախված լուրերի ԿՊԱ կամ պատգամավորներից մեկի հովանավորյալն է։ Կառույցում առկա է դժգոհություն, որ այս անձինք պահակը դարձրել են անձնական բոստանը, որից օգտվում են իրենց ծանոթ բարեկամները։ Թերթը տեղեկություն է ստացել, որ Հովանիսյանը մասնակցելու է մրցույթին, չնայած պահակում ասում են իրապես նորմալ ընտրության դեպքում նա հազիվ թե կարողանար հաղթահարել շեմը։ Ժողովրդին էլ նոր մանրամասներն հայտնի դարձել ազգային ժողովում տեղի ունեցած հայտնի միջադեպի առիթով հարուցված քրեական գործից։ Թերթը տեղեկացել է, որ քնչական կոմիտեն Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանի օգնական Գերասիմ Վարդանյանի նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնելու որոշում է կայացրել։ Այդ օրը խորհրդարանում վեճեր տեղի ունեցել ԿՊ խմբակցության մի քանի պատգամավորների ու Հայաստան խմբակցության պատգամավորների օգնականների միջև։ Ածնգնացել էր ԱԺ-ը հարցաքննելու ԿՊԱ-ական պատգամավոր Նիկոլ Փաշինյանի, աներորդի Հրաչյա Հակոբյանին, Վահագն Ալեքսանյանին, Սիսակ Գաբրիելյանին և Արմեն Խաչատրյանին։ Այդ քրեական գործով ԱԱԾ-ն հարցաքննել էր նաև ազգային ժողովի աշխատակազմի տասնյակից ավելի աշխատակիցների, որի արդյունքում որոշում էր կայացրել քրեական հետապնդում չիրականացնել։